Տեսնենք, որ կա անուհակի տվյալներ այն առումով, որ Ադրբեջանը դիմել է ավելի քան 10 այլ պետությունների նույն այդ հարցումով եւ ստացել է մերժում, քանի որ այդ պետություններում ավելի պարզ են հասկանում միջազգային նորմի եւ կա այդ պրիմիտիվ ստի վրա կառուցվելու որևէ մի գործընթացի իրապես վերապահում, իրապես մերժում։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ Բելոռուսիան եւս մեկ անգամ հաստատեց իր քաղաքակրթական դաշտից դուրս լինելը։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, ես առաջարկել եմ մի քանի կայքերի, երբ որ ցույց են տալիս, թե ինչպես են հանդիպում Լապշինին, զուգահեռ ցույց տալ, թե ինչպես են հենց ադրբեջանցիները իրենց կայքերում դրել Սլոյանի գլխով այդ խրախճանքը գրեթե պարը, որ հասկանանք, թե որն ինչ պետություն է դա հարցումը արել։ Սա շատ կարևոր է, որովհետև մեզ բոլորիս թվում է, թե դա բոլորը գիտեն, իրականում այստեղ գալիս է այն երևի դե քաղաքական կամ պետական գործընթացների մասին մեր պահանջը։ Այսինքն մենք պետք է հստակեցնենք, որ մեր պետական եւ քաղաքական բոլոր մարմինները պետք է օգտագործեն բոլոր հարթակները ոչ միայն խոսելու, այլև հասնելու հստակ ձևակերպումների, բանաձևերի եւ ինչու ոչ, ինչ որ սանկցիաների, որովհետեւ կրկնում եմ, չի կարելի մարսել իրար վրա Ռամիլ Սաֆարով, Սլոյան եւ երկու այլ անձանց այդ միջնադարից, ես չգիտեմ, որ տարածաշրջանից մնացած ռուդիմենտը։ Իսկ փաստորեն ստացվում է, որ եթե հայկական կողմը չի աշխատում պատշաճ ձևով, միջազգային հանրությունը դա լրացյալ ձևով մասում է։ Մենք պետք է հստակեցնենք, որ Ադրբեջանը իրեն պահում է ոչ այնպես, ինչպես վայել է ճանաչված եւ ՄԱԿ-ի եւ այլ միջազգային հաստատությունների անդամ պետություն, այլ ինչպես արգելված տերորիստական որոշ պետություններում արգելված տերորիստական խմբավորում ԻԳԻԼ։ Մենք սա պետք է կարողանանք հստակեցնել, որովհետեւ անգամ դատական ազգանները, անգամ հանձնաժողովները իրենց որոշումները կայացնելուց անպայման հաշվի են առնում այն ընդհանուր մթնոլորտը, որը ստեղծվել է ԶԼՄ-ների, բլոգերների, սոցիալական ցանցերի, պետական այլ մարմինների կողմից։ Պետք չէ մենք ամեն անգամ հույսներ ընդունենք, որ ահա հիմա այս դատարան կամ ինչ-որ գործընթաց եւ այդտեղ մենք կստանանք պարզ պատասխան։ Պետք է լինի միջազգային հանրության ճնշումը եւ այստեղ շատ մեծ անելիք ունեն թե պետական մարմինները, թե պետական եւ քաղաքական գործիչները եւ թե հասարակությունը եւ հանրությունը։ Եվ այստեղ եմ ուզում անել այդ իմ այսպես հստակեցնեմ, այդ գործողությունները ապտակ են ոչ անգամ եւ ոչ միայն ինչպես մենք կարծում ենք արհամարանք հայերի կամ սպառնալիք հայերի։ Եկեք մի քիչ նայենք, թե ինչ է տեղ ունեցել։ Դա միջազգային վաղուց ճանաչված եւ կիրառվող նորմերի հանդեպ կոպիտ ուղղակի ոտնահարում եւ արհամարանքը։ Այսինքն դա մարտահրավեր է ոչ այնքան եւ ոչ միայն հայերին եւ հայությանը եւ երկու հայկական պետությունների։ Սա մարտահրավեր է միջազգային հանրությանը, այդ նույն երկրների հասարակությունների, որովհետեւ ի վերջո Բելոռուսիայում ես գիտեմ, որ բելոռուսների մեծ մասը իրապես ունեն շատ դրական վերաբերմունք եւ կարծիք հայերի եւ հայության մասին։ Այնինչ մենք տվյալ դեպքում ունենք, կրկնում եմ, երկու տղայական այսպես պայմանավորվածությունների հիման վրա կոպիտ ոտնահարում միջազգային նորմի։ Եվ այստեղ է, որ սոցիալական ցանցերի ակտիվ գործողները, նրանք պետք է հասկանան, որ դա նախադեպ է ոչ միայն հայերի եւ ինչպես ճշմարտ օրեն նշված ովքեր կը այցելեն եւ այդ դա բոլոր բլոգերների համար է, որովհետեւ այն հոդվածը 211-րդ հոդվածը երկրորդ կետով պրիզիվը այս կոչերը տապալելու։ Կներեք, բացեք բլոգերների բոլոր ցանցերը եւ գրառումները։ Այդ մենք պետք է հայոց։